Deutschland über das deutsche Modell der Mannschaft Alexander Mihanov. Beide sind mit Borne und als Bein Hestag von Zascherei von Tietzsche und Schöne zu. Գլխավոր առաջադրանքը Ռոփան ու Մերամիրը Գորսը Բեռնական մրցավազքի մյուս թիմի Յունիկին երկու դեպքում էլ նորակը եղել է ապրիլի 20-ին սկսված է հանդիպումը ռեկտանկային կազմը վերադարձել է Լևոն Վարդանյանը որը Հանցում կուգանային նրա պարակ դեպի կասի մաջին հեռացրեց բալբարնավ, բայց գնդակը մնում է Արադի մոտ, իմբ է, բալբարնավ, կարպասապար, ռազմի կակոպյան, հետապնդում են Սերգեյ Մուրադյան, հիմնական ու պարջ եմ ինչի պարածության փոխանցումներով է նորին գրողները սկսում այս տող շատ ռիսկային խաղացը։ Արեն Մուրադյանը և Բալբարաու ցավոտ հարված է ստանում իբ հից, իհարկե այսպես նոան փորձում է մրցակցին առաջ հրավիրել տարածություններ տակ և շահանակում գրողը այնպես էլ եղավ այս միջը եկավ այդքան է լավ չհեռացրեց գնդակը Մկրտչյանի մոտ եկավ արդած և կարող է խաղալ չնայած նրա հիմնական դիրքը սա պաշտպանական Սարատ այդ ամենի պատրաստ է, շատ նա պրեսինգ է դիմում, իբե, պահում է գնդակը, հետ պոխանցում, վայե, իբե, նորից պատրվել, Արման Հովանիսյան, երազած փոխեց գրում ուղությունը, միջ, սա, երեզ պրեց, լյով են մեր դելի հարստացավ, եմ ռազմի Հակոբյան, պոխանցում, իբե, Սերգեյ Մուրադյանից գուտյուզիկ բոտ է, գուտյուզ, եմ պրտում է Սերգեյ Մուրադյանին է գրոն շահունակրում է Արսեն Հայրապետյան։ Մրցակցից Ալասան Ֆայե և մրցակցից եզրային պաշտպանի թիկում կենց Կիմի համար։ Արսեն Հայրապետյան, եզրերում զախից համար 70 Ալեքսանդր Լյով է, աչից գործում է շապի կատով, համար 21-2 հարցակը վտանգավոր է և գնդակը մեր հետևում է փոխանցում, ամուտ վարձվ է, շապի կատով, փոխանցում դեպի Ալեքսանդր Լյով է, բայց այնտեղ է գնդակի մոտ, կատարում է փոխանցումը, Կարեն Մուրադյան, Ալեքսանդր Լյով է, Պիտեր Օլավալ է, ակագրողը շահունակություն է ստանում, Օլավալ է, հետ փոխանցում Լյով է և բավեշ չի դարնա, որովհետև եղավ հաջորդ փոխանցումը Սերոբ Գալստյան, կենտրոնով է գրողը շահունակում, Պիտեր Օլավալ է, Օլավալ է, Հովանիսյան երկու ֆուտբոլիստների բախում, որտեղ ավելի ուժեղ էր Գորմալակյանը, Ուդնյուս,